Garkin kişi her ornat. Ginin pıhtor mu ma? Elimet kumet gini. Çe ahber, mit kes uriş bana. Mi esmer brigadir sisagi amanata piroçe tam. Le artsel rengenits anskatsnem, tesnem es ish tsava kpel vor ints espes tanjuma. Mi kech el khakum man gagam. U kdarnam. Ha. 0199 Ինչ էդ ինչ ասի? Հե, ժամանակի տիրոջ հերախոսի համարնա։ Մի տեսնեն գրատեղ կհասցնես։ Ինչ ես խոսում այ մարդ, որ մորթեն էլ վերանս չեմ առնի։ Ինչ նախշեր են։ Հալալ է խմովին։ Հա ուրբան, հա։ Կավանց կշի այ մարդ։ Լյարդիս թավնելի կբրնի։ Է, գարսևան, ոնց որ տեսնեմ դժվատ է տեղ հասնեց։ Համար դու ինչ մարդ ես, բա չասինք որ ամանատա։ Հայաստան, հաջողություն քեզ։ Մի վախենա, Սետո ջան, հաջողությունը միշտ ինձ հետ է։ Սետո, չվախենաս։ Գարո, գարո, մսի, գարո։ Ես անդելներ ինքան ծանրա։ Եկի չտե դեղացնեմ, հա? Աշտոշ։ Մարմինը դեռ տաք է, ջուր, շտապիր, շուտ, հիմա, հիմա, ջուր, հանգիստ, ինչ էլ ծանր է շնչում, հանգիստ, գլխի չերտված կմիտես, 0199, ավտոմեքենան խպար չլնի, հա, դե իհարկե, ասացն էլ ավտոմեքենայի համարն է, այդես, Так ленք թել մարդում, եվ անոգնական թողել ճանապարի վրա։ Լավ հիշիր, դրո մեկ 99-ն։ Լավ։
դուք չեք սխալում։ Ինչ եք ասում, նա ինքը տվեց ավտոմեքենայի համար։ Դրո 159-ը։ Բայ։ Լավագույն տեսակիցն է։ Տեսնենք, տեսնենք։ Նորեն ստացել։ Շալվարը լայն է, կարճ է, ինչպես կարելի հագնել։ Վերցրեք։ Համաձայնեմ, համաձայնեմ։ Խնդրեմ, գրեցեք ձեր դիտողությունները։ Ագե, դուք այդ եղ վեշացրի։ Հիմա, հիմա, անմիջապես։ Հայրիկ, դժբախտություն։ Գիտեի, վերջը դայր լինելու։ Ահ, կնի, կնի, քանի անգամ մորդ ասել եմ, էլեկտրո հաշվիչի տակ, երկաթի կտոր մի դիր, էներգիան մի գողանա։ Ոչ, Հայրիկ, դա չէ, ալիկը։ Ալիկը ինչ։ Մարդ է գցել մեքենայի տակ։ Կորա, սիրելի հաճախորդներ, անգին ընկերներ, դժբախտություն է պատահել։ Խնդրում եմ, շտապ, կազմակերպած, ազատեք խանութը։ Խնդրեմ, ազատեք, ընկեր, ինչ է պատահել։ Ազատեք, ազատեք, ազատեք։ Պետրոս ջան, ինչ նորություն կա։ Ավարիա։ Գնանք, Հայրիկ, գնանք։ Ընկեր վաճարող, ընկեր վաճարող, յա, ես ինչ եղան։ Ասում եք դեր ուշքի չի եկել, շնորակալություն բժիշկ։ Տակն են գցել մարդուն և անօգնական թողել ճանապարհի վրա։ Այո։ Ալո, ավտոինսպեկցիան եմ, ով է լսում։ Մարդ չկա, գնացել են ֆուտբոլ, ֆուտբոլ։ Ֆուտբոլ։ Մենք կարող ենք գնալ, ընկեր լեյտենանտ, ես ուշանում եմ խաղից։ Ինչ խաղ։ Նա ֆուտբոլիստ է։ Ա, ֆուտբոլիստ։ Այո, դենստեք։ Յո։ Քույրիկ։ Պարկեք, շուտ պարկեք։ Բավաճոնք ես ուր մնաց։ Այստեղ է, այստեղ, դրա ժամանակը չէ։ Քույրիկ։ Ինչ։ Չէ, ոչինչ։ Ինչ եք ուզում։ Քույրիկ ջան, ես մի… Սպասեք։ Շուտ կգամ։ Ես ինքս։ Բայ… Հեղավ, ամոտ չի։ Դեպի աչ։ Աչ։ Ահա։ Աչքիս վրա։ Մեկ այստեղից դուրս չի եկել։ Հա, այդպես մեկը գնաց, ձերքին էլ բաչոնք։ Ա, ճիշտ է։ Հլավրես էլ մահ թապ տվեց։ Ուր գնաց։ Այ, են դիմացի այգին մտա։ Արի, արի, արի։ Այդ ձրո մեկ 99-ը։ Այլուս մեր։ Բարձես, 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 բաչոնքան բերել եմ, Սիսակն է տվել, մեր ազիս բրիգադիրը։ Բերվեք իմ տեկարիկը, պարկաստությու։ Ես շտաբոքրության կողքի ճաշարանը մնեմ։ Լավ, կսպասեմ, կսպասեմ, բարով գաս։ Ահ…
Ես ամանատի դարդիսն էլ բրծանք։ Կարգին պակաս էլ ապ։ Դա։ Բարևձես։ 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 Ամանատը բերել եմ։ Նստեք։ Շնորհակալ եմ։ Ծանոթանանք։ Պետրոս Պետրոսյան։ Այսպես ասած, 01-99 Գիտեմ, գիտեմ։ Ինչ էր արե։ Ինչ էր արե։ Բեր, բեր, ինչ որ կա, չկա, բեր լծրու։ Մեքենան քշե քաղմաս։ Ինչ է պատահել։ Շարժվեք կիմանաք։ Ինչու։ Գնացինք։ Գարսևան ջան, օքի ջան, էհո մողոք չունես, չէ։ Ամար, ես կամ բանից հետո, էլ ինչ բողոք։ Էդ որ գյոշխիտ հետ է տես բան պատահես, թող մա չի մանա։ Կլուխս կեզ ուր բան, հեղազ ինչ է որ, ահա։ Վայ, ուրեմն աղ բեր է, թխի։ Ոքի ճան, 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 ամոթա, ամոթա, կնավա, կնավա, վայ գարսվան ճան։ Ես էլ կու ամանատը։ Վայ, հալալ լինի։ Վայ, գարսևա, ալու ճան, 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 ճան։ Վայ, դե գարսևան ճան, ես աջողություն։ Վայ, շատ, շատ շնորհակալ եմ, է։ Վայ, վայ, Ես կես ծույց կտա խորիկա։ Մեզաբեր շունորը գալիմ, ներեցեք որ միկի շրացա։ Ինչպես են զգում իրեն բրիգադիր Սիսակը։ Սիսակը։ Այո։ Պետք է որ լավ զգա։ Իսկի մեթոդը։ Ինչպես է ազդել նուսկատի մշակման վրա։ Ստատ։ Այո։ Պետք է որ ազդած լինեն։ Հաջողություն։ Բայց դու կրողտանի մորացեք դագարիխիս։ Անարդրի զանց ինչ եսըմ։ Դագարիխը։ Ձեր ձերքի դագարիխը։ Չէ որ դու կիչարած զանգարեցիք։ Ես։ Այո։ Հուլտվեք զագուցել ընգերպետ։ Համար 01-99 մեքենայի վարորդն է։ Ահ, վերջապես։ Գոնե չթողնեիք ճանապարհի վրա, չփախչեիք։ Սպասեցեք, պատմեք տեսնեմ, թե ինչպես եք վթարի բերել քաղաքացուն։ Եվ անօգնական թողել ճանապարհի վրա։ Ես։ Երբ։ Այսօր, առավոտյան, ավանի խճուղու վրա։ Բայց ես կարող եմ վկաներ բերել, որ ես այսօր քաղաքից առհասարակ դուրս չեմ եկել։ Ձեր մասնագիտությունը։ Դուղային ինժիներ։ Լավ ինժիներ եք, խճուղու վրա մարդ եք, մանկ այսօր գլուխը ջարդեք։ Ես։ Չէ, ես։ Գերպետ։ Ես ուշանում եմ խաղի։ Ես ֆուտբոլիստ եմ, նստեցեք։ Դուք ել խաղի ժամանակ ոտքեք ջարդում։ Ես
Çeba, gel Peter. Alik can, balik can. Hangi satırma Alik? Hangi satırma? Bayır çey yazın, oret mekenan verçe mi forsan ki beri gılkıyız. Spasi, hangi satırma? Zela, la, la. İngerle gidin, hazlara vur martik. Antek stadyonum, anham peri spasla merkan bir haktan akin. İzduk ver, lava güy hava sokuyup ahım ekari. İngerle canan taş sorma, hava vacı rakane. Ձեզ գուցել ընկեր լեյտենանտ։ Սրանք փողոցում կռիվ էին գցել այս տակարիքի համար։ Այս տակարիքն է գրողոտանի։ Բարսավի զապշտակել։ Այս տակարիքը աղետի ենթարկված է։ Ո՜չ, ի՞նչ է։ Եր փորոշն է վերնի։ Այմար։ Սպասեցեք, սպասեցեք, նախ որոշենք այսքան ժողովրդի մեջ ով ում բարեկամն է։ Խումբ կանգնեցեք։ Խումբ կանգնեք։ Համալ, այս կամար։ Դուք էս կոմ կանգնեցեք։ Հիմա մեր խմբից մեկը թող խոսի։ Սա իմ ընտանիքն է, սա էլ իմ տակարիքն է։ Ես ամուրի եմ, բայց սա իմ տակարիքն է, հավատացեք քնձրում։ Տակարիքը ոչ մեկին տեղ չէ, տուժված ինն է, ես ինքս եմ տեսել։ Այո, ճիշտ է։ Նայ։ Նայ, նայ։ Լողով է։ Ընդեն, անցեք։ Այապերախ։ Ինգե լեյտենանտ, այս քաղաքացին հարբած փողոցում կարք էր խանգարում, սա էլ իրենն է։ Դու քով եք։ Ես։ Ինգեր Գարսևանն եմ։ Իսկ սա ինչ է։ Կոնյակ է։ Ինգեր փողոցի նվերն է։ Ու, իմ նվեր, դուք եք ինգեր փողոցը։ Այո, ես եմ, բայց… Չէ, սա փողոցը չի։ Ինչպես թե ես չեմ։ Ես կինոկոր դոցենտ Պողոս Պողոսյանն եմ։ Ուր գինեգոր ձեզ էդ լավ է, բայց դու փողոսը չես։ Այ, ինքեր փողոսը նա է։ Ինչ եք։ Ոչ, ես Պետրոսն եմ։ Պատմեք տեսնեմ, ինչպես եք ընկել ավտոյի տակ։ Այ, էդ ինչ ես ասում ինքեր պետ, ես ու հավ չեմ ընգնեմ մաշինի տակ։ Ինչու եք ստում։ Չէ, չի ստում, ճիշտ ասում։ Եվ ենց ինքն էլ նվերել ինձ այս տակարիքը։ Ինչու եք ճնշում գործդրում, մատնասում է չէ էլի։ Բայ, քաղաքացի, դուք ինձ տեսել եք։ Նա ձեզ չի տեսել, բայց տեսել է ձեր ավտոմեքենայի համարը։ Ես։ Չէ ճնշում, ինքներդ ասացիք 01-59։ Եղբայր, բայց այն քարեշ փոթ է։ Սա իմ վերաբուժավանն է։ Եվ իմ ավտոմեքենայի համարը։ Ախպեր ջան, ես ինչ հաշիվա։ Ես ինչ հաշիվա։ Ուրեմն դու մեքենայի տակ չես ընկե։ Բերանդ խեր բացարա անկեր պետ, ինչ մեքենա, ինչ բան այմար։ Այմարդ, ինչ պարսիտություն։ Մենքեներ, այստեղ ծրի մասյուն կա, եկեք պարզենք։ Գող, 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 վերսում, վերսում, վերսում։ Այժմ ամեն ինչ պարզ ենքեներ, կարող եք գնալ։ Ընկերներ, բոլորի թրավիրում եմ երկրորդ խաղակեսը դիտելու։ Խնդրեմ, մեքենան դրսումն է։ Գնանք Ախպեր ջան։ Գիտես, ես հլա կյանքում ես ֆուտբոլ չեմ տեսել։ Ինչ լավ է, ես մեր հաշիվներ բրծանք։ Դուք քաղաքացի Գարսևան, մնացեք, ձեր հաշիվը դեռ չի բացվել։ Ուրեմն դու մեքենայի տակ չես ընկել։ Չէ, այ մարդ ասինք չէ էլի։ Նետ։ Վայ քո խիղճը կտեր։ Ես ինչ հաշի վերջի մացանք։ Կարող անկել եմ։ Չէ։ Կարող անկել եմ։ Ահ։ Ոյ։
Ya, garseva, et iç oraya. Lerpe duvunca, lerpe. Burası mey, gidin şarra, şar. Seto, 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 Seto